Հակերպի չէ, Հարգելիի լրագրող։ Ռուբ այ կողներս։ Ռուբ։ Հարգելիներս, ցույցի կազմակերպի չէ, հիմա կասեմ ով է։ Անուն ազգանունը Արայիկ Հարությունյան, ԿԳՄՍ նախարար։ Իր լկտի պահվածքով ցույցը կազմակերպել է Արայիկ Հարությունյանը։ Հարգելի Երևանի պետական տնտեսագիտական համալսարանի ուսանողներ, բայց ես Հարգելի տնտեսական արտակարգ մերժել ենք անում, ոչ են կարող բոլորի միանալ մեզ, ոչ են կարող բոլորի միանալ, բոլորի մեր շարքերը մեծանալու են, և չեմ կարծում, որ իշխանությունները հանրության պահանջը հաշվի չեն առնի, հաշվի չեն նստի։ Այսօրվա ձեր պլանները ինչ եք նախատեսում, էլի քայլեր թե կանելու եւ նախարարության մոտ ավարտեք։ Այո, հիմա քայլեր թենք անելու, կմոտենանք կենտրոնական մասնաշենքին, այնտեղ էլ կոչերով հանդես կգանք, որից հետո երեքվա երթուղով կգնանք Խանջյան փողոցով մանկավարժականի դիմացով կառավարության շենքի մոտով, նախարարության շենքի մոտ։ Ի վերջո, սպասելիքներ այսօր նույնպես կգնանք նախարարության մոտ, պահանջեք հրաժարականը, ամենայն հավանականությամբ նախարարը հրաժարական չի ներկայացնի, հետո ինչ եք պատրաստվում անել։ Դե ասացի ես, նախաձեռնող խորհրդություն ունի, առանց նախաձեռնող խորհրդի հետ խորհրդակցելու ոչինչ չեմ կարող ասել, բայց այս պահին դասադուլ անժամկետ է եւ շարունակվում է։ Դա չի անդրադառնա ձեր կիսամյակային նախատականների եւ ուսման պրոցեսի վրա։ Կարող է անդրադառնալ, բայց եթե դասադուլ չանենք, դասադուլ չանելը ավելի կարևոր բաների վրա կանդրադառնա, մեր ազգային դիմակիցի վրա։ Մեր պայքարը, մեր պայքարը գաղափարական է, մեր պայքարը մեր վաղվա ինչպիսի քաղաքացի ունենալու համար է։ Մենք ուզում ենք, որ Հայաստանում լինի ազգային, առաջադեմ եւ շատ զարգացած հայկարությունը, Հարությունյանը նման կրթություն չի կարող ապահովել Հայաստանում, իր բարած քաղաքականությունը մինչեւ այսօր հարցերին իր տեսակետը արտահայտելուց մենք արդեն հասկացել ենք եւ նման քաղաքականություն, որ վարում է Արայիկ Հարությունյանը, անցել է կարմիր գծերը եւ նա չի կարող լինել կրթության եւ գիտության նախարար։ Մեր բոլորիս համար պարզ է, որ Արայիկ Հարությունյանից հետո կրթության նախարար նորից լինելու է այսօրվա իշխանական թևից, մեզ համար պարզ է, բայց նաեւ մենք հասկանում ենք, որ Արայիկ Հարությունյանի հեռանալուց հետո հաջորդ նախարարի ականջի նոխ կլինի եւ նման քաղաքականություն չի վարի։ Նախարարը նախորդ օրը հայտարարել է, որ ինքը պատրաստ է օրերով ամիսներով քննարկման, ինչու՞ չեք ցանկանում քննարկման գնալ։ Իշխական մեկ օրակարգ։ Մենք պատրաստ ենք հանդիպել իրեն մեկ օրակարգի շուրջ, Արայիկ Հարությունյանի հրաժարականի օրակարգի շուրջ, թե ոնց է պատկերացնում իր հրաժարականը, ինչ ժամկետում, ինչ ձևով, ինչ ձևաչափով, ուրիշ օրակարգ չունենք քննարկելու։ Երկրորդների միջոցով կարող է։ Վիճումը միայն իր հրաժարականն է։ Նա երկրորդ անգամ վերահաստատել է, որ հրաժարական չի տալ։ Դա ինքը վերահաստատել է, մենք էլ վերահաստատում ենք, որ միջև վերջ գնալու ենք, ինքը հրաժարական է տալու։ Տարբեր մարտիկ են հրաժարական տվել, տարբեր ուժեր են իշխանությունից հեռացել, եւ Արայիկ Հարությունյանը բնականաբար դա պետք է ասել, բայց մենք մեր պայքարը շարունակելու ենք, մեր նստածույցը այսօր եւ այս երթերը մեր գործիքներից մեկն են, ամեն վարքյան հնարավոր եւ անհնարին տարբերակներով պայքարելու ենք Արայիկ Հարությունյանի հրաժարականի համար, եւ այսօր տրամադրվածությունը հանրային է, բայց կա կաշկանդվածություն, եւ մենք հուսով ենք, որ այդ կաշկանդվածությունը կկոտրվի եւ մարտիկ կարտայթվեն եւ դրսեւորեն իրենց պահանջը, եւ Արայիկ Հարությունյանը տուրք կտա եւ կգնա ժողովրդի պահանջին եւ հրաժարական կտա։ Նրանք էին չէ ասում, որ եթե ժողովուրդը ցանկանա, մենք կարճաս չենք մեր աթոռներից եւ հրաժարական կտանք։ Այսօր իրոք ժողովուրդը ցանկանում է, կարող եք շրջել, դասախոսների արձնել, մեզ նստածույցի վայրում ամեն օր տարբեր մարտիկ են մոտիկանում, ուղղակի կաշկանդվածություն կա, չեն ուզում տեսախցիկների առաջ արտահայտեն, չեն ուզում գան, տարբեր աջակցություններ ենք մենք ստանում դասախոսներից, ուսուցիչներից, հասարակական գործիչներից, դերասաններից, եւ մենք եւ նաեւ դա եմ ուզում շեշտեմ, մեր նստածուցի վայրում մենք հարթակ ենք ստեղծել, որպեսզի մարտիկ գան, տարբեր մշակույթի գործիչներ, ականավոր մարտիկ, եւ իրենց տեսակետը հայտնեն խմբանի ոլորտի խնդիրներից, եւ մենք հասկանանք, թե վերջապես ինչպիսի կրթություն է պետք Հայաստանում, որը բնականաբար չի կարող ապահովել Արայիկ
Արայիկ Հարությունյանը։ Այս պահին շարժվենք։ Հերացի, Արայիկ, Հերացի, Արայիկ, Հերացի։ Հարգելի հեռուստադիտողներ, Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջով քայլերթ իրականացնող ուսանողները դուրս եկան Երևանի պետական համալսարանի բանասիրության ֆակուլտետի բակից։ Բժշկական համալսարանի և տնտեսագիտական համալսարանի ուսանողներին նրանք ճանապարհին կոչ արեցին միանալ իրենց պահանջին, իսկ Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը նրանք առաջ են քաշել մի քանի կետերից ելնելով, օրինակ Մելդալուզյանի մասին նկարանվող ֆիլմին համար 20 միլիոն դրամ տրամադրելու պատճառով, սկանդալային հուզանք-հուզանք ներկայացմանը ևս 2.700.000 դրամ գումար տրամադրելու պատճառով, ինչպես նաև նախարարության նախաձեռնած բարձրագույն կրթության մասին օրինագծի պատճառով, որով նախատեսվում է բուհերում ոչ մասնագիտական ֆակուլտետներում հայեցողական դարձնել այժմ պարտադիր համարվող հայոց լեզու և հայոց պատմություն առարկաների դասավանդումը, դպրոցներում էլ ոչ պարտադիր է դառնալու հայոց եկեղեցու պատմություն առարկայի դասավանդումը։ Ինչպես երեք այսօր էլ ակցիայի մասնակիցները մի քանի անգամ նշեցին, որ այս ակցիան, այս նախաձեռնությունը ապակաղաքական է և իրենք շարունակելու են դասադուլ ու քայլերթը այնքան, քանի դեռ նախարարը հրաժարականի դիմում չի ներկայացրել։ Ես հիշեցնեմ նաև, որ մի քանի օր է արդեն կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության դիմաց շուրջօրյա նստացույցը են իրականացնում։ Oh no!
Աշան կնոջ կերպար պետք չէ։ Այդ հայաց պատմության դեմ պայքարող նախարար պետք չէ։ Հայաց ձեզի դեմ պայքարող նախարար պետք չէ։ Մեզ համասեռամանություն քարոզող նախարար պետք չէ։ Դրանք ես մեր թատիպի ազգա։ Ես ապակուսակցական շարժումը, ես երիտասարդական շարժումը, այս ամենքի պիտի վերջ տրվի։ Ես ես չիլնի տղեր, ես համասեռամանության քարոզը, ես ապակային երևույթների քարոզը չի կարող շարունակվել։ Վերաստանը ոտքի կաններ, վերացի ժողովուրդը ոտքի կաններ, դու վերջ տվել։ Երեք Վրաստանի կրթության նախարարը հրաժարական է տվել այդ նույն թեմաների հետ կապված։ Մենք մեզ ոչ ոչ չենք գերադասում, մենք ոչ մեկի հետ չենք համեմատվում, մենք հայ ենք, մենք հաղթելու ենք։ Արժեքների պաշտպանության է։ Մեր հաղթանակն այլընտրանք նրանք չունի։ Մենք թույլ չենք տալու, որ պիտի ապականեն իրենց ապակային երևույթներով մեր կյանքը։ Ուսանող միացի։ Դուք եք այս երկրի կորիզը, դուք եք ներկայ եմ ապակա մտավորականները, հենց դուք եք պարտավոր կանգնել հանուն ազգային արժեքների պահպանության։ Միացեք ուսանողների արդարացի կոչին, միացեք երիտասարդների արդարացի կոչին, մենք կանգնենք մեր արժեքներին, ոչ մեկ մեր փոխարեն չի անելու դա։ Ուսանող միացի, ուսանող միացի, ուսանող միացի, ուսանող միացի։ Մայրբույրի արգելի դասախոսներ, իմ շան հարգարժան մտավորականներ, հայ երիտասարդությունը ձեր կարիքն ունի, աջակց եք երիտասարդներին, ձեր կարիքն ձեր կրթան սերունդներին։ Մինչև այդ հարցը վերջնական լուծում կստանա, համասեր։